ձեզ տաբնապար չասնեք, որ վերացեք այն հանգամանքից, թե դա դուք որտեղ եք տեսնում, դա դեր լինում է YouTube-յան նադիրան, թե դա լինում է հերոստատեսության Հողոցում, որ տեսնեք մեկը մյուսին հայում է, դուք էլ այդ պատասխանը ասել եք, որ նորմալ չի, մեր տունը չեն հայում։ Բնականաբար ձեզ կանչել են հարց են քննության, այս հաղորդաշարի շրջանակներում նստածի հետ կապված, ճիշտ է, ձեզ չեն կանչել ասել, օրինակ դրսում երկու հոգի միմյանց հետ կռվում է եւ հարյուր են դա ձեր համար նորմալը, թե չէ, դուք էլ ասեք չէ նորմալ չի։ Հիմա դուք այս ցուցմունքի շրջանակներում եք ասել, որ իմ համար ասենք հաղորդումը դիտել եք միայնակ ականջակար հայտնել եք նաև, որ ես տան ընդհանրապես չեն հայում, թե դա իր համար նորմալ չի եւ իր համար ընդունելի չի, որ հայոյում են։ Այո, բայց նախաքննության ժամանակ եթե քննիչի ազգանը չեմ հիշում, այսինքն ընդհանուր բարձր էր տալիս։ Իսկ այդ իմ ասածը ընդհանուր իմ կարծիքն է առհասարակ հայոյակի վերաբերյալ։ Ոչ YouTube-ի կոնկրետ այդ հաղորդման հետ կապված կամ ընդհանրապես YouTube-ի մեկ այլ հաղորդման։ Ընդհանուր իմ կարծիքն է հայոյակի հետ կապված, որովհետև ես ճանաչում եմ հայոյին, դա իմ սովորական ու բնական վիճակը չի, դա իմ ընդհանուր կարծիքն է առհասարակ։ Այսինքն տվյալ հաղորդման հետ կապված չի։ Ներառությունն էլի, որ ընդհատում եմ դեր նշանակի։ Իսկ ձեր հարևանը, հարևանի հետ հավաքող խոսա ձեր համար ընդունելի չի, բայց YouTube-ում եթե մտնում եք, որ հստակ լինի, մի հաղորդաշար նայեք, որտեղ հնարավոր է հարևանները չեն, դա եթե դուք ընտրել եք այդ հաղորդաշարը նայեմ, ձեր համար նորմալ է։ Իմ համար ընդունելի չի, որ հայերի մեն հարևանը, բայց հնարավոր է ինչ-որ խնդիր աղել, որով պետքա լուծվի, ու պետքա հասկանան, որ պարզ շատ ինչ-որ այս սուր վիճակը, որ մարդը հասել է, դրա համար հայերը եկա։ Նույնը կարա լինի իմ ընտանիքում, չգիտեմ, չի եղել, բայց հնարավոր է լինի։ Նույնը լինում է հաղորդումների ժամանակ, որը որ երբեմն ես դիտում եմ։ Ու առհասարակ հիմա շատ հաղորդումներ ես դիտում, որ հայերը, դու դրանից այս ապահովագրված չես։ Նույն ինքը TikTok-ը հարթա, դու կարես մտածես, որ անդրադ լսես ինչ-որ հայերը, ապահովագրված չես։ Ես ոնց որ չեմ ընդունում, բայց ես ապահովագրված չեմ։ Խնդրը առկա հավատքի շայմի հետ նմանատիպ բարերը ձեր համար նորմալ է, այսինքն այդ իրավիճակում։ Տեսեք, կարող եք դուք այդ հարցի մի քանի անգամ պատասխանեցի, որ դա դեռ էստեղ։ Իմ համար նորմալ է, որովհետև միգուցե ես ինքս եմ ուզացել այդ իրավիճակում երևույթի հանդեպ իմ վերաբերմունք ունենալ, բայց ես չեմ կարողացել, որովհետև իմը չի, բայց սա սրտիս մտի քարակարտա, որ ինչ-որ մեկը ասում է։ Հետո դարիջից կերացվեք։ Բան ենք քննարկում եւ իրավական հարցությունը փորձում ենք հասկանալ, ի՞նչ ծիծաղալու բան է կա։ Ձեր համար եթե ծիծաղելը դուրս եկեք, դուրս լայֆ ու նայեք ծիծաղացեք։ Նայեք դա ծիծաղալու ոսում մեր աշխատանքի մեջ, թե լուրջ բան ենք հարցեր ենք տալիս, փորձում ենք հասնել ու ծիծաղում։ Շարունակեք։ Համակամություն։ Այո, հաղագելի վկա, ես ձեր պատասխաններից հետևել հասկացա, եթե ճիշտ եմ հասկանում, ասեք ճիշտ է, եթե սխալ ասեք սխալ է եւ արձագանք եք հանգամանքը, որ դու մեղադրյալների կողմից այդ պոդքասթը, հաղորդաշարը, որ իրենք վարում են, որպես իրենք հեռուստատեսային կամ YouTube-յան մի խոսքը մեդիա դեմքեր ձեզ համար ընդունելի են իրենք կոնկրետ։ Դուք անձնական հարթության մասին չի խոսքը որպես մարդ մարդու, որպես մեդիա դեմքեր դուք համակրում եք իրենց, իրենց հաղորդումը ձեզ դուր է գալիս եւ նայում, ճիշտ եմ հասկանում։ Դուք կուզենաք, որ այդ հաղորդումը շարունակական լինի, թեև դուք մեղադրյալի հարցին պատասխանեցիք, բայց սա ես որպես ամփոփում հարցակցության ավարտին արդեն այդ հարցի ինձ համար շատ կարևոր նշանակություն ունի, որը հետագայում սիրապի կանադարան։ Դուք ուզում եք այդ հաղորդումը այն տեսքով, որ տեսքով դուք տեսեք, ինձ էլ շարունակ։ Ինչ փոփոխություններ ունի։ Քեզ դրա մասին չի խոսքը, խոսքը վերաբերում է մեր դուք դեսեք կանչել եք կոնկրետ գործով, կոնկրետ հաստական համագործակցներ կա, որ հնչել է հայերեն, ինչպես դատավորը ասեց։ Այն հաղորդումների ժամանակ եղել է հայերեն, որը խուլիգանության օբյեկտիվ ռոպի մասնակցում, այսինքն առարկա կարող է լինել խուլիգանություն, կարող է այդպես որակը։ Հիմա ես հարցնում եմ, դուք կուզենաք որպեսի հաղորդավորներին դուք ասացիք, որ որպես մեծ ձեռնք են համագրում է, վերադառնա եւ նույն ձեւով նույն կոնտենտը շարունակի։ Հարցում հարցը դա։ Քանի որ արդեն այս գործը դատարանում է ստում, եթե հետագայում հաղորդում շարունակվի, արդեն իրենք են հաշվի կառնել այս դրվագը, ու երևի ավելի զուսպ կլինեն իրենց խոսքը։ Հարգելի վկա, հարցը կոնկրետ է, հարցը իրենք շարունակի, այն հանրապես չերևա եթերով։ Ձեր համար, ձեր համար։ Դուք դիցացեք ուզեք շարունակվի, իմ պատասխանը միանշանակ այո, այսա հարցը հնչում է, ուզեք շարունակվի նույն ձև,
Thank you.